Մեծանալուն զուգահեռ հասկացա, որ այդ ամեն ինչը հեքիաթ է ապրելու համար։ Ու ես մինչև հիմա փորձում եմ այդ իմ միջի հեքիաթը չկորցնեմ, ապրեմ այդ հեքիաթով։ Ու իմ հեքիաթում Ձմեռ պապիկ էլ կա, Ձյունանուշիկ էլ կա, հեքիաթում շատ լավ է։ Ձմեռ պապիկը միշտ կա, Ձմեռ պապիկը յուրաքանչյուր ընտանիքներում կա, Ձմեռ պապիկը բոլորիս հետ է։ Մեր մտքում է։ Այո։ Մաման կամ պապան պատմում են իրանց ժամանակների Նոր տարուց, ոնց որ հեքիաթ լինի ուղղակի։ Իրանց կուլոկները սենց մեջ մանդարին, ինչ-որ կոնֆետներ։ Պատկերացնում ես, ինչ-որ երեխու տանես կուլոկ տաս, մեջը մանդարին բան, ու ասես Ձմեռ պապին էդ ա քեզ բերել նվեր։ Ասի ձեռ ես առնում, ոնց կա Ձմեռ պապիկից էս բան բերես։ Իսկ այն ժամանակ մեր համար ուրախանում էինք այտենց բաներից։ Դե հաջողություն։ Հաջողություն։